Եթե աշխատել եք գործատուի հետ բանավոր պայմանավորվածությամբ, այժմ նա հրաժարվում է վճարել, ապա ձեր իրավունքները կարող եք պաշտպանել օրենքով։ Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգիրքի համաձայն, նույնիսկ բանավոր պայմանավորվածությամբ փաստացի աշխատակցությունը համարվում է աշխատանքային հարաբերություն։ Նույնիսկ եթե գրավոր պայմանագիր չկա, գործատուն պարտավոր է վճարել ձեր կատարած աշխատանքի դիմաց։ Այս դեպքում կարող է ապացուցել, որ դուք իսկապես աշխատել եք։ Ապացույց կարող են լինել գործատուի կողմից ուղարկված նամակները կամ հաղորդագրությունները, աշխատանքի կատարման վերաբերյալ վկայություններ գործընկերների, հաճախորդների կողմից, աշխատանքի արդյունքների փաստաթղթավորումը, լուսանկարներ, ֆայլեր, հաշվետվություններ, սոցիալական ցանցերում կամ այլ տեղերում հրապարակված տվյալներ ձեր աշխատանքի մասին։ Եթե գործատուն հրաժարվում է վճարել, կարող եք նախ պահանջ ներկայացնել գրավոր, օրինակ՝ նամակով կամ հաղորդագրությամբ։ Եթե չի արձագանքում, դիմել աշխատանքի պետական տեսչական մարմնին կամ դիմել դատարան, պահանջելով աշխատանքի դիմաց վարձատրության վճարում։ Դատարանը հաշվի է առնում բոլոր փաստական տվյալները, ոչ միայն գրավոր պայմանագրի առկայությունը։ Խորհուրդ է տրվում դիմել փաստաբանին՝ ապացույցները ճիշտ ձևակերպելու պահանջը ներկայացնելու համար։